Patates. Ustuz patates. Mehmet patates. Şivat sabır bana. Patates. Abi çapraz kapatsın da. Ne şişiyordu bu reklamatı? Mağaras margatı bu da. Մարգատը դեղից են միացրել եկել։ Արա մարգատը միացրած եկել եմ, ի՞նչ ես դու խոսում։ Հետևից խփողնա եղավ։ Մարգատը միացրած եկել է։ Լավ, վերաբոր։ Դու արդյոք չես։ Արդյոք մարգատը միացրել է։ Դու ես, հեսա կտամ իսկականից կմտնես այդ ավտոյի մեջ։ Բա հենց մենա քերիկա, որ դու խմել ես ու դստել ես ու։ Ես խմածեմ, ես ինքը։ Ինչը խմած ես, բա ինչը, հետա թող ձեր, դերը ձեր։